Պաշտոնի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան, բայց մինչ ձեր հարցին անդրադառնալը, ներողություն խնդրելով, ուզում եմ պարոն Նազարյանի հարցի շարունակության անդրադառնալ, որովհետև քիչ առաջ մենք ճշտեցինք եւ պարզեցինք, որ եկամտային հարկի վերադարձի բնակարանի ձեռքբերման շահառուների թիվը հասել է 40,440։ Այսինքն 2018 թվականից ի վեր Հայաստանի Հանրապետությունում 37,000 մարդ ձեռք է բերել նոր բնակարան, նորակառույց շենքում, սա շատ կարևոր է։ Պարոն Խաչատրյան, Ալմատիի հռչակագիր, Ալմատիի Մինսկի հռչակագրին միանալու արձանագրություն, ես գուցե դե յուրե ձևակերպումների տարի իմաստով այդքան էլ ճշգրիտ չեմ եղել, բայց բարի բուն իմաստի և ոգու իմաստով ճշգրիտ եմ եղել, որովհետև Ալմատիի արձանագրությունը ձեր նշած ուրեմն պայմանագրին, Սովետական Միության ըստ էության կազմալուծման և անկախ պետություններ դառնալու հայտարարությանը Բելովեժյան միանալու մասին է, և այդ հայտարարության համատեքստում է ընդունվել Ալմատայի հռչակագիրը, և Ալմատայի հռչակագիրը անկախ նրանից հիմա որ թվին ոչ թե հետահայաց, հենց սկզբից էլ այդ թեման եղել է, որովհետև եթե ես ամսաթիվը գուցե թե դժվար հիշեմ, բայց նաև Հայաստանի վերապահումները ձեր նշած արձանագրության վերաբերյալ եթե հիշենք, այնտեղ խոսք է գնում նրա մասին, որ ինքնավար միավորները նույնպես պետք է քննարկվի, որ լինեն անկախ պետությունների համագործակցության մաս։ Եվ ես նույն իմ հարցազրույցում, եթե չեմ սխալվում, հիշատակել եմ 1991 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի տված նույնաբովանդակ հարցազրույցը, ով ասում է, խոսելով Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին այդ համատեքստում, ասում է, որ ռուսական մոդելի ինքնավարությունը այն է, ինչ մենք ուզում ենք Լեռնային Ղարաբաղի համար, և մեզ ավելին պետք չէ։ Այդ հարցազրույցը համացանցում է, հասանելի է, եթե նույնիսկ ժամանակ տակ, կիսատ եմ ասում։ Հանեմ ձեր հարցը, պարոն Հանրապետյան, հանեմ ձեր հարցը։ Կարող եմ մեջբերում անել, իմ հեռախոսը, որ մոտեցնեք, մեջբերում եմ։ Չի կարելի տեղից, հիմա մենք էլ, ես էլ մի բան ասեմ։ Հանուն ճշմարտությանը ամեն ինչ տեղ։ Ձեր հերթն է արձական։